նախորդ շրջանում ձեր ուժի նաև ձեր կողմից անձամբ հնչել են կոնկրետ գնահատականներ, որ ցեղասպանության հետ կապված Հայաստանում ինչպես դուք եք ձևակերպում ուրացման process կա։ Ես կխնդրեի դուք խոսեիք այս մասին, ինչու դուք շարունակ այս պնդումն եք անում, երբ իշխանությունը ճիշտ հակառակն է ասում եւ հիմա էլ այսինքն իրենք որևէ հիմնավոր բան դրա տակ ասում են չկա, դուք շարունակում եք նույնը պնդել, ինչու։ Գիտեք, չէ՞ որ ես փաստաբան եմ, որ խոսում եմ, փաստերով եմ խոսում։ Ուրեմն 2024 թվականի ապրիլ ամսին Ազգային ժողովի Պաշտպանության հանձնաժողովի նախագահը մի հարցազրույցում Ազատության ռադիոկայանում տված, ասաց, որ վարչապետը գաղափար ունի, որ փնտրեն իրենք գտնեն 1.5 միլիոն ցեղասպանության զոհերի անուն ազգանունները, ինչպես նաև նրանց զոհվելու հանգամանքները, այսինքն քննչական ինչ-որ աշխատանքների վերաբերյալ քննարկում էր գնում, դուք պատկերացրեք, որ մարդիկ բան են առաջարկում, չգիտեմ, գնալ Դերձորի անապատ կամ ցեղասպանության մյուս վայրեր, հա, եւ այնտեղ ինչ-որ բաներ անել, փնտրել մարդկանց անուն ազգանունները, դեպքերը ոնց են ցեղասպանվել, բան, դա հին թուրքական թեզ է, որ պնդում են առաջ բերում, որ 1.5 միլիոն զոհ չի եղել, եկեք հանձնաժողով ստեղծենք, քննարկենք, չգիտեմ ինչ, այսինքն այս թեզը մտցվել է քննարկման մեջ։ Հետո երբ որ մենք սուր քննադատեցինք, ինքը մի հատ էլ հարցազրույց տվեց, ասեց դա իմ գաղափարն է եղել, վարչապետին է չի եղել, եւ խիստ նկատողություն է ստացել։ Ամեն դեպքում այդ թեզերը երբ որ դրվում են շրջանառության մեջ, դրանք կոնկրետ նպատակ ունեն եւ Հայաստանի ներսում գործում է թուրք-ադրբեջանական փափուկ ուժ։ Ինչ հա նշանակում։ Որ ոչ թե ինչ-որ պատերազմական գործողություններ, այլ փափուկ ուժով փորձում են մարդկանց մտքերը, մարդկանց մտածմունքները, պատկերացումները, իրենց անցյալի, իրենց հիշողության, ազգի հիշողության, ազգի անցյալի, ազգի վերածնունդի մասին սկսեն ռևիզիայի ենթարկել։ Դա իրենց իրաց բառն չէ, ռևիզիան։ Սկսում են ռևիզիայի ենթարկել, վերանայել այդ process-ը։ Ինչ հա նշանակում։ Որ բայց միգուցե մի հատ նայենք, տենանք այս ցեղասպանությունը ոնց է եղել։ Մենք դեռ պետք է հասկանանք։ Ամբողջ աշխարհը գիտական մակարդակում, իրավական, քաղաքական, պատմական հասկացել է եւ գիտականորեն հաստատված է, որ ցեղասպանություն եղել է։ Ես հիշում եմ Ամերիկայում, երբ որ սովորում էի Լո Սքուլում իրավաբանական դպրոցում, մեր դեկանը, այսինքն իրավաբանական դպրոցի գլխավոր մարդը, ռեկտոր, ինքը ներկայացրեց մի գիրք, որտեղ ցեղասպանությունների մեջ այդ ցեղասպանությունը նշված էր մասսակ, այսինքն զանգվածային սպանություններ։ Եվ ես իմ բողոքի ձայնը հնչեցրեցի, հրյա էր պրոֆեսորը։ Ներողություն խնդրեց, ասեց, վեճ ունեինք համահեղինակներով, սենց ենք ձևակերպել, հաջորդ թողարկման մեջ գրքի գրելու ենք հայոց ցեղասպանություն։ 2009 թվականի բան եմ ձեզ պատմում, Միացյալ Նահանգներ, Մինեսոտայի համալսարան։ Հիմա մարդիկ 2024 թվականին, 25 թվականին, 26 թվականին ինչ են քննարկում, որ մենք լինենք արտաքին քաղաքականության մեջ այս հարցը պետք է միշտ լինի։ Ծայրահեղությունից ծայրահեղություն կա ուրացությունը ծայրահեղությունը, կա առաջնահերթություն դրոշակի պես բերել առաջին պլան, դա նույնպես ծայրահեղություն է։ Բայց արտաքին քաղաքական մեր հարցերի մեջ պետք է լինի, որովհետև այն ունի անվտանգային նշանակություն մեր համար։ Օրինակ ինչ որ եղել է հայոց ցեղասպանության ժամանակ 111 տարի առաջ, ինչի մասին է եղել, որ հայերը չպետք է այստեղ ապրեն, մեր համար խնդիր են, հայերին պետք է կոտորել եւ կոտորում են։ Հետո գալիս է օրինակ Արցախում էթնիկ զտում։ Էլի հայերը չպետք է այստեղ ապրեն, մեզ խանգարում են եւ էթնիկ զտում պետք է լինի։ Հետո գալիս է Միջանցքի խոսակցությունը, չէ՞, ինչի մասին է։ Մենք պետք է գանք, բայց դուք այստեղ չպետք է կանգնեք։ Միջանցքի թեման ինչի մասն է։ Մենք պետք է գանք, մեր բեռները տանենք, բերենք, չգիտեմ ինչ անենք, բայց ձեր սահմանապահը այստեղ չպետք է կանգնի։ Երբ որ դու միջազգային գործընկերներին, օրինակ, չեմ, Ամերիկայից, Մեծ Բրիտանիայից ներկայացնում ես խնդիրը այս ոճով, պատմական ընթացքը ցույց է տալիս։ Մարդը քեզ հասկանում է, թե ինչ է կատարվել այն ժամանակ ու ինչ է կատարվում հիմա։ Բայց երբ որ դու կտրում ես այդ ամեն ինչը, աղճատում ես, մի հատ նայենք դրանք ցեղասպանությունը ոնց է եղել, հուշահամալիրը ոնց են կառուցել, բանից հուշահամալիրը կառուցվել է, հա, դա ինչ է եղել, դա եղել է հայ ժողովրդի վերածննդի ժամանակաշրջաններից մեկը։ Վերջին հաշվով ցեղասպանության հարցի բարձրաձայնումը, անկախական շարժումը, նույն ԱՄԿ-ի, հա, անկախական շարժումները նույնպես սկսվել են այս հարցերը հիշելուց, մեր պատմական հիշողության մեջ արձանագրելուց եւ մեր պատմական հիշողության մեջ այն
ոչ թե պահանջատիրության իմաստով եմ սա ասում, այլ մեր իմունիտետի, ազգային իմունիտետի բարձրացման պաշտպանության համար։ Ասում եք առաջնահերթություն սահմանելը նույնպես ծայրահեղություն է, բայց այս իշխանությունը ԿՊ նկատի ունեմ իր նախընտրական ծրագրում, կառավարության ծրագրում, այդ թվում ազգային ռազմավարության մեջ հստակ նշել է, որ դա մեր առաջնահերթություններից է հասնել միջազգային ճանաչմանը, ջանքեր ներդնել եւ այլն։ Մի րոպե, ո՞ր ծրագրում։ 21-ի։ Հա, ես զարմացա, որովհետեւ հիմա իրենք բայց հիմա հանվել է, ինչը բերեց այս փոփոխության, որ այսօր Փաշինյանը իր ուղերձում արդեն ասում է, դե մենք ունենք 29743 քառակուսի կիլոմետր, թեր բնակեցված է մեր տարածքը, Սինգապուրի հետ է համեմատում, որ հանգիստ կարող ենք այդ տարածքում երջանիկ ապրել, հետեւաբար պետք է ծալենք դնենք դարակում այդ հարցը։ Հայոց ցեղասպանության հարցը Հայաստանի 29000 ժամանակին 800 էր ասում, չեմ բանա փոխվե, լավ, ամեն դեպքում հայոց ցեղասպանության հարցը այս Հայաստանի տարածքում բնակվելու, չբնակվելու հետ կապ չունի։ Դրանք ինչու են փորձում իրար կապել, որ իբր թե հայոց ցեղասպանության հարցը բանա տարածք պահանջելու մասին խոսակցություն, հա, եւ որ խոսա ասեն դու պատերազմ ես ուզում, դու պատերազմ ես ուզում, դու պատերազմ ես ուզում, եւ դրանով մարդկանց դրեսն հարցը ուրիշ բանի մասին է, հարցը այն մասին է, որ մենք ունենք պատմություն, ունենք վատ ժառանգություն ցեղասպանության տեսքով։ Եվ այս վատ ժառանգությունը մեզ զգոն է պահում, որ մենք լինենք ուշադիր մեր հարևան երկրների հետ։ Մենք ով է պատերազմ ուզում Հայաստանում հարևան պետությունների հետ։ Մենք լինենք ուշադիր զգոն եւ անվտանգային երաշխիքներ ունենանք նրանց հետ հարաբերվելիս։ Այս սրա մասին է քննարկում։ Իրանք աղավաղում են, մանիպուլացնում են, բերում են մտցնում են մի դաշտ, որ այդ դաշտում անպայման պետքա մանիպուլյացիայի տեսքով սա օգտագործել եւ ունենք այն ինչ որ ունենք, այսինքն արդարացնել Հայաստանում այսօրվա ուրացության խոսույթը մանիպուլացնելով, որ իբր ով որ ազգային որևէ բան ասում է, ուրեմն պատերազմ է։